Հիմա այն ժողովուրդը չի հավատում, խավան ժողովուրդը նույն տեխնոլոգիաներով նույն քայլը երբեք երկրորդական չի իրականացնի, չի լինելու դա։ Իշխանապողություն այդ գոռոզությունը տապալելու է այս ընդդիմության ամբողջ էսակցիան։ Չի լինի այն սցենարը, որի համար այսօր պատրաստում է և իշխանությունը, և ընդդիմությունը, դեռ դա քաղաքացիական պատերազմն է։ Աշխարհի առաջ մենք դարձել ենք այնպիսի մի պետություն, որտեղ մենք այսպես կարող ենք փոխվել։ Աշխարհն էլ է մեզնից զզվել, մեզնից հոգնել, արեք ճիշտ նայենք ամեն ինչի աչքերին, մենք ճիշտ նայենք, աշխարհն էլ է հոգնել մեզանից։ Ես ունեմ հարազատներ, ովքեր որ զոհվել են, ես թքած ունեմ իշխանություններին ինչ կասեն։ Ես ունեմ թշնամի, իմ թշնամին թուրքն է։ Ես ունեմ թշնամի, ում Աունն է Ալիև, ով փորձում է նվաստացնել իմ ազգին։ Բարև ձեզ, իրավունք թիմի տաղավարում հյուրընկալել ենք հապ կուսակցության նախագահ Արթուր Վարդանյանի, շնորհակալություն պարոն Վարդանյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Վարդանյան, այս օրերին թեժ իրավիճակ է, հա, փողոցներում հանրահավաքներ, տարբեր ակցիաներ, փողոցներ են փակվում։ Ինչ կասեք ընդդիմության այս պայքարի մասին և ինչ արդյունքներ եք տեսնում ձեր գնահատմամբ։ Շատ հետաքրքիր է, որ ընդդիմության ներկայիս պայքարը հիմնված է նույն տեխնոլոգիաների վրա, որը օգտագործեց և կիրառեց Նիկոլ Փաշինյանը որպեսզի գա իշխանության։ Եվ ես չեմ կարծում, որ այս տեխնոլոգիաները կտան իրենց արդյունքը և հնարավորություն կտան, այսպես ասած, որպեսզի ժողովուրդը ոտքի կանգնի և Հայաստանում տեղ ունենա իշխանապողություն, որովհետև տեխնոլոգիաների կրկնօրինակումը, այսպես ասած, նույն արդյունքը չի ունենում երբեք։ Իսկ այն լոզունգը, կարգախոս ըստեյության, որը այսօր համախմբել է բազմաթիվ քաղաքական ու հասարակական կազմակերպությունների, ի սկզբանե դրված է շատ ճիշտ, բայց հետո կարծես ուղղությունը փոխեց։ Փոխվեց ուղղությունը, փոխվեց իրավիճակը, համբերությունը, այսպես ասած, մարդկանց սկսեց արդեն չվերիքել, իսկ քայլերը իրականացրած, ես ամենեն դեպս ես դրանք տեսնում եմ, որոշ չափով սխալ եմ տեսնում, եթե ներքին քաղաքական դաշտում իսկապես ընդդիմությունը, պես ասած, եթե ցանկանում ենք գնա իշխանապողության, իմ կարծիքով ավելի կիրառական և գործնական քայլեր են պետք, և դա չպետք է լինի ինչ-որ մի քանիսի կողմից իրականացվող ակցիա, այլ դա պետք է լինի իսկապես համաժողովրդական, որը ես չեմ տեսնում։ Ինչու ձեր քաղաքական ուժը չի միանում և նաև, այսպես ասած, այդ ջրաղացին, հա, համաժողովրդական պայքարի ջուր չի լցնում։ Իդեպ ես համամիտ եմ ընդդիմադիր դաշտի հետ, ես ինքս ինձ մենք, մեզ համարում ենք արտախորհրդանական քաղաքական ուժ ընդդիմադիր դաշտում, և երբ լսում ես ժողովրդին խոսելու, շատ ժամանակ ժողովրդը երբ որ չի միանում, այն կարծիքին է, որ Ֆրանսիայի հրապարակում հավաքված են էլիտար քաղաքական ուժերը, մարդիկ, ովքեր որ նախկինում եղել են իշխանություն և ունեցել են իրենց հնարավորությունը, իսկ ընտրությունը նախկինի և ներկայիս միջև, այս ստատիստիկայի եթե խոսենք, հանրության շատ մեծ մասի չի բավարարում, նրանք այդ ընտրություն չեն ցանկանում կատարել, եթե իսկապես հանրությունը կողմ լիներ ներկայիս փողոց փակող ընդդիմություններին, ապա ես համոզված եմ, որ այսօր իշխանապողություն տեղի արդեն կունենար։ Պարոն Վարդանյան, հակադարձումը հետևյալն է, հիմա իշխանության պայքար չի գնում, մենք այստեղ, այսպես ասած, ընդգծված լիդերներ չունենք, դուրս եկեք պայքարի, ամեն մեկը ձեր համար նախ և առաջ մերժենք Նիկոլ Փաշինյանին։ Իդեպ կիրառվում է նույն տեխնոլոգիան, որը կիրառեց Նիկոլ Փաշինյանը Սերժ Սարգսյանի դեմ, քայլարա մերժի Սերժին, հիմա ոչ ասենք Նիկոլին, ստոպ Նիկոլ և այլն, շատ հետաքրքիր է, որ ներկայիս իշխանությունները կիրառում են նույն ուժը, այսպես ասեմ, նույն տեխնոլոգիաները իշխանության գլուխ լինելով, ընդդեմ այն ընդդիմությանը, որը նախկինում լինելով իշխանություն, կիրառել է նույն համակարգը, ընդդեմ ներկայիս իշխանությունները, ովքեր որ եղել են ընդդիմություն, հիմա տեսեք, դերերը փոխվել են բառից բուն իմաստով, ներկայիս ընդդիմությունը որ ժամանակին իշխանություն էր, այն ժամանակ կիրառում է նույն ուժը, իսկ այսօրվա իշխանությունը բողոքում էին, ասում են, որ տեսեք, իրարվեց անհամաչափ ուժ և այլն և այլն։ Հիմա դերերը փոխվել են տեղերը։ Նույնիսկ կարգախոսը, եթե չեմ սխալվում, կարգախոսները այնքան նման են իրար, որ փորձել, այսպես ասած, 2018 թվականի այն ժողովրդին, ովքեր որ լուրս է կամ մերժելու Սերժին, նրանց բերել Ֆրանսիայի հրապարակ, դա չի ստացվել, որովհետև այսօր կանգնել հրապարակում ասել, դուք բոլորդ առաջնորդներ եք, նա նույն բանը կիրառեց Նիկոլ Փաշինյանին, որ ասել, դուք բոլորդ ձեզանից, դուք բոլորդ վարչապետ եք, դուք բոլորդ նախագահներ եք, և այլն, և այլն։
դա չի ստացվելու, դա ժողովուրդը արդեն հոգնել է այդ կարգախոսներից, տեխնոլոգիաների կրկնօրինակությունը երբեք չի ստանում, չի տալիս նույն արդյունքը։ Բայց այլ տարբերակ էլ ընդդիմությունը խորհրդարանական, հա, փորձեց օգտագործել, երբ մի շարք ուսակցություններ համախմբվեցին անցումային կառավարության թեկնած ու առաջադրեցին Վազգեն Մանուկյանին, բայց այդ դեպքում էլ տապալվեց, այսինքն հենց ընդգծված լիդերի անունը հնչում, մարդիկ ավելի են, այսպես ասած, հետ քաշվում։ Ինչ անել այս դեպքում։ Շատ է տրքիր է, որ չկա քաղաքական ուժ, այսպես ասած, կամ մի շարժում, որը այսօր կարողանա նոր տեսակետ մտցնել մեր ներքին քաղաքական դաշտում։ Ինչ է տեղի ունենում այսօր։ Քաղաքական դաշտը մոնոպոլիզացվել է երկու շարժման մեջ՝ իշխանական և նախկին, այսպես ասած, ընդդիմություն դարձած։ Եվ ժողովուրդը երկուսի մեջ տեղում լինելով հանդերձ, ցանկություն չունի ընտրելու ոչ նրան և ոչ նրան։ Իսկապես ցանկություն չունի։ Շատերի հետ, երբ որ մենք խոսում ենք փողոցում, բոլորը ասում են, որ ում ընտրենք։ Սրան ներ նրան, նրան տեսել ենք, սրան էլ տեսում ենք։ Ընտրել երկիրը թարանացների և երկիրը պարտության տարածքների միջև ժողովուրդը ոչ մեկին չի ուզում։ Շատ ժամանակ, երբ որ փողոցում հանդիպումներ ենք ունենում, մենք զրուցում ենք մարդկանց հետ, նույնիսկ այն հասարակ աշխատողից մինչև հավաքարար, մինչև բժիշկ եւ այլն, երբ որ մենք զրուցում ենք, մարդիկ հստակ ասում են. Լավ, արեք մենք հասկանանք, մենք ու՞մ ենք պետք է ընտրենք։ Նիկոլ Փաշինյանի քաղաքականություն ներքին վարտակին զախողված է։ Այն, որ Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա, բոլորը գիտեն։ Դրան համաձայն են երևի թե 70-80% է մեր ներկայիս հանրության։ Բայց առ այն, որ դրանից հետո պետք է վերադառնա նրանք նախկիններին, դա նույնպես չեն ուզում ժողովուրդը։ Պարոն Վարդան, բայց ընդամենը 2 տարի առաջ, 1 տարի առաջ տեղի ունեցած ընտրությունները ցույց տվեցին, որ ժողովուրդը իսկապես ընտրություն կատարում է կամ նախկինների կամ ներկաների միջև։ Այսինքն նոր ուժերի, այսպես ասած, տոկոսները ցույց տվեցին, որ այդքան էլ մեծ աջակցություն չունեն։ Այսինքն էլի ժողովուրդը կամ այս կողմ է, կամ այն կողմ, այլ տարբերակ չի ուզում տեսնել։ 26 քաղաքական ուժից, ովքեր մասնակցեցին ընտրություններին, 26% ձայն կա։ Դուրս է գալիս, որ մեր երկրում 26% մեր ժողովրդի ձայն է տվել այլ ընտրանքին։ Դա քիչ թիվ չի, դա բավականին մեծ թիվ է։ Ի դեպ, Նիկոլ Փաշինյան դրանից ավելի քիչ քանակությամբ ժողովուրդ հավաքեց, 10-15% ժողովուրդ հավաքելով հրապարակում, պահանջեց Սարսակյանի հրաժարականը, իսկ ունենալ այսօր արտախորհրդանական ուժով ունենալով 26% ձայն, իսկ հիմա ավելին, որովհետև քանի գնում, այսպես ասած, մարդկանց մոտ հիասթափությունը և ատելությունը, չասեմ, որ իսկապես ատելությունը իրենք են քարոզում, ատելությունը ավելի է շատանում ամդեմ և իշխանության և այն մարդկանց, ովքեր որ եղել են նախկին և այլ, եմ ավելի շատանում։ Եթե ներկայիս պահին ընտրություն լիներ և իսկապես համախմբված ընդդիմություն լիներ, ոչ թե այն ձևաչափով, որ այսօր կա, այլ նոր տեսակետով, նոր գաղափարախոսությամբ, իսկապես առաջարկելով ծրագրեր, լուծումներ, բոլոր այն խնդիրներին, որ այսօր կան, ստեղծել Արցախից կարգախոս և միայն այդ կարգախոսով գնալ առաջ, մենք պետք է հասկանանք, որ ոչ բոլորն են այսօր, ճիշտ է, շատերը մեծամասնությունը մեր ժողովրդի համաձայն է, այո, որ Արցախը մերն է և այլն, բայց զուտ այդ կարգախոսով առաջ գնալ շատ սխալ է, մեր երկիները բազում խնդիրներ ունեն։ Ինչ եք դուք առաջարկում և որը կլիներ, այսպես ասած, լավագույն լուծումը, հա, և հասնելու իշխանափոխության և լուծելու այն խնդիրները, որոնք ծառացած են, հա, Արցախի կարգավիճակից սկսած, մինչև խաղաղության այս պայմանագրերը չարաբաստիկ, որ պատրաստվում է այս իշխանությունը կնքել Ադրբեջանի ու Թուրքիայի հետ, ինչ անել։ Իմ կարծիքով ներկայիս իշխանությունները, ես չեմ կարծում, որ այդքան հիմար կլինեն, որպեսզի կնքեն որևէ պայմանագիր։ Ես մտածում ունենք ժամանակ են երկարացնում, որպեսի կարողանան, այդպես ասած, ծլկեն այն պայմանավորվածություններից, որոնք ունեն Ստեղության Ռուսաստանի, Եվրոպայի կամ Ամերիկայի կամ Թուրքիայի և այլ։ Իրանք ավելի շատ ժամանակ են երկարացնում։ Որևէ արտախորհրդանական կամ ընդդիմադիր ուժի այսօր քաղաքական ակցիաները, դա այդքան էլ վտանգավոր չէ ներկայիս իշխանությունների համար, որովհետև Ստեղության կարող ենք օգտագործել հենց այդ քաղաքական ակցիաներն, ասելու որտեղ մեր ժողովուրդը համաձայն չի եւ այլն եւ այլն։ Այն, որ Ադրբեջանը չի համաձայնվելու այդ խաղաղության պայմանագրին, դրանում կասկած չունենակ, չի համաձայնվելու։ Եվ այս քաղաքական ուժը, ով եկել է իշխանության ներկայիս պահին, եւ այս մեր այսօրվա իշխանությունները ներկայիս խնդիրներին արտաքին եւ ներքին ոչ մի լուծում չունեն,
ոչ միջնաժամկետ, ոչ կարճաժամկետ, ոչ երկարաժամկետ, չկան լուծումներ, քաղաքական լուծումներ գոյություն չունեն։ Իրենք ինչ են ասում, ասում են, մենք ինչ անում ենք, լավ ենք անում, համբերեք, կտեսնեք, հետո կերևա, տնտեսական աճը, այո, կա, մենք, բա ինչ էիք ուզում, բա պատերազմը, պատերազմից հետո սենց պետք է լիներ, եղել, ուզում, այդ լոզումները, որ իրենք կիրառում են, դա նաև ավելի են գաղափար անգամ չունեն, ինչ անեն, չկա այն տարբերակը, որի հիման վրա կարող են իրենք, որտեղ մենք արտաքին քաղաքականության քաղաքական դաշտում կորցրել ենք ամեն ինչ համարյա, մենք զրոյից իսկապես սկսում ենք, իսկապես զրոյից ենք սկսում, այն ամենի ինչ կար 30 տարվա մեջ շատ թեքիր ձեռք բերված արտաքին քաղաքական դաշտի մասին խոսքը ամբողջովին ջրվեց։ Հիմա մենք ունեցանք տարածքային կորուստներ, մենք ունեցանք հազարավոր զոհեր, իսկ այս իշխանությունները ոչ մի լուծում չունի դրան, չկա այլ ընտրանք իրենց նախքին վարած քաղաքականությանը, գոյություն չունի, ինչ առաջարկեն, ոչինչ։ Դիմա այլ ընտրանքն էլ ասում է այն փողոցում պայքարողները նախկին են, այսպես ասած, լավը չեն այս իշխանությունը, լավը չէ, ինչ անել, թևերը ծալած նստած սպասել, երբ է երկիրը կործանվելու։ Ոչ, միանշանակ պայքարել պետք է եւ որ գործիքա կազմով։ Իմ կարծիքով ստեղծել մի այնպիսի շարժում, որը կհամախմբի, կհամախմբի եւ նախկիններին եւ իհարկե այն ժողովրդին, ովքեր որ իմ կարծիքով բավականին մեծ հիասթափություն են ապրել եւ նախկիների ժամանակ եւ ներկաների ժամանակ, ստեղծել մի շարժում, որը ոչ թե խոսի ժողովրդի սրտից, այսինքն խափել ժողովրդին, այլ իսկապես մարդկանց առաջարկել լուծումներ, ով որը կլինի ոսկե միջին, որը որ մարդիկ կհասկանան, խոսել ժողովրդի լեզվով, խոսել մարդկանց հետ, ասել այս խնդիրներին կա լուծում, իսկ այս խնդիրներին լուծում չկա, ունենալով երկարաժամկետ որևէ ծրագիր, ալտերնատիվ առաջարկելով։ Մենք այդ ալտերնատիվը չենք առաջարկում, մենք ասում ենք կամ խնդրի լուծում կա, կամ չկա, ի դեպ ասեմ, չկան ավելի շատը, քան ստեկան, իսկ այսօր ժողովուրդը զուտ մենակ կարգախոսով հեռացնենք Նիկոլին, փողոց դուրս չի գալու, որովհետև ինչի համար, ինչն է իր լավանալու։ Հետարքի մի բան ես տեսա, երեկ առավոտյան, երբ որ փողոցներ էին փակվում, հենց կառավարության շենքի դիմաց, շատ մեծ աշդահա երիտասարդ մեքենայից իջավ, երեխաներին դեպի փողոցները փակողը, ու շատ երկիր բան ասավ, իմ պարտքերը դու ես տալու, եթե ես դամ ստեկանում եմ։ Բա 2018-ին ինչ էր մտածում այդ նույն աշդահան, որ երևի փողոց էր փակում։ Շատ հետաքրքիր է, ճիշտ ես, եւ այդ կարգախոսը շատերն են կրկնում, ինչի համար, որովհետեւ շատերի մոտ կային կարծատիպ, որ այդ պարտքերը, այն իրավիճակը, վատ իրավիճակը, որ այսօր կա, դրա մեղավորության մեջ են, եւ նախկինները, եւ ներկաները, եւ իրարից չեն տարանջատում։ Ինչ են ասում այսօր, նույն այն մարդիկ, ովքեր որ ժամանակի փողոց էին փակում, որպեսի Նիկոլ Փաշինյանը գար իշխանության, այդպես ասած, որտեղ բերեցին իշխանության, հիմա այդ մարդկանց հետ, որ դու խոսում ես, ասում ես, սա նրանց մարդն է, սա նրանցից չի տարբերվում, եւ դա ժողովրդի մեջ արդեն դարձել է կարծատիպը, ժողովուրդը ցանկություն չունի հիասթափվել կոտրված, պատերազմում պարտված մի ժողովուրդ, որը ըստեյության ամեն օր ասում են, որ դու ես մեղավոր, դու ես ինձ ընտրել, դու ես ինձ ընտրել, ես պարտվել եմ, որտեղ դու ինձ ընտրել ես, քեզ թալանել են, որտեղ դու ես ընտրել, դու 5000 դրամի համար գնացել ես, ինձ ընտրել ես, ամեն օր մեղադրել ժողովրդին նրա բոլոր այն խնդիրների, այն իրավիճակի համար, որ այսօր կա հայ մեր երկրում, դա ժողովրդին տարել է մի իրավիճակ, մի կարգավիճակը, որտեղ թմրած իրավիճակում ենք գտնվում, գլուխ հետևում է, չի ցանկանում, որտեղ հոգնել է, որպեսզի իրեն մեղադրեն, իսկ մեղադրանքներ առաջադրել ժողովրդին քաղաքական ուժերի կողմից, ի դեպ լինի դանդիմություն թե իշխանություն, դա շատ սխալ է ես համարում, որովհետև ինչի համար ենք այստեղ, ինչի համար այդ նույն քաղաքական ուժերը, չէ՞ որ ձեր գործառույթը ո՞րն է, պաշտպանել ժողովրդին, տալ անվտանգության երաշխիքներ, ապահովել ժողովրդի անվտանգությունը, խաղաղությունը, բարեկեցիկ կյանքը, արժանապատվությունը, սոցիալական իրավիճակը, ի՞նչ են տվել, ոչինչ, սոցիալական իրավիճակը օր առ օր ծայրահեղձան իրավիճակում է գտնում երկրի։ Պատերազմի մասին մենք այսօր չգիտենք, թե երբ պատերազմ կլինի, մենք գուցե այս հարցից հետո միջապես սկսվի պատերազմական գործողություն, է սկսվել, որտեղ իսկապես այսօր մեր բանակային այնպիսի կարգավիճակում է, որ ես շատ մեծ կասկածներ ունեմ, որ մենք որոշ խնդիրների կկարողանանք դիմակայել։ Իդեպ այսօր Ալեն Սիմոնյանն էլ էր խոսում այդ մասին, թե
Հենց ահարավակի առաջին օրը մայիսի 1-ին մեծ դրամաչափի կիրառմամբ կրակոցներ են եղել Ադրբեջանի կողմից, այսինքն հերթական անգամ սահմանային լարվածությամբ փորձել են ընդդիմությանը վախեցնելու ճնշել, սա է սցենարը։ Ես կարծում եմ, որ շատ հետաքրքիր է, որ դերերը փոխվել են տեղերով, այսպես ասած տեղերը փոխվել են նախկինում, երբ որ ընդդիմությունն էր, ինչ որ քաղաքական ակցիա իրականացնում իշխանությունները նախկին ասում են, որ այ տեսեք, եթե հանգարց քաղաքական ակցիա իրականացնեք եւ այստեղ ճգնաժամ ներքին քաղաքական ճգնաժամ ստեղծվի թուրքը օգտվելու առիթից, իսկ հիմա նույն այդ նախկինները քաղաքական ակցիան իրականացնում եւ նախկին ընդդիմությունը նույն տեխնոլոգիաները պատերազմական այսպես վախի մթնոլորտը կիրառում են ընդդեմ ժողովրդի եւ ընդդեմ այսպես ասած։ Բայց տարբերությունը մեծ է։ Հիմա ներկայիս իշխանության եւ Ադրբեջանի ու Թուրքիայի, հա, իշխանությունների հայտարարությունները բավականին համահունչ են իրար եւ այսպես ասած նույնիսկ փոխլրացնում են միմյանց։ Տարբերություն չկա այստեղ, պարոն Վարդանյան։ Շատ մեծ տարբերություն կա։ Իդեպ քաղաքարտերը քաղաքական դաշտում բավականին բացվել են։ Շատ ժամանակ երբ որ նույն ընդդիմադիր դաշտում նաև ինչի ոչ արտախորհրդական քաղաքական ուժեր կան, ովքեր որ հանդիպում են Նիկոլ Փաշինյանի հետ, հայտարություններ են անում, ես շատ ժամանակ զարմանում եմ, որովհետև Նիկոլ Փաշինյանի մոտ մեկ այլ հայտարություն անում, Նիկոլ Փաշինյանից հետ դուրս են գալի Նիկոլ Փաշինյանի մոտից այլ հայտարություն են անում, ուստեղության բոլոր այն կուլիսային հայտարությունները կամ պայմանավորվածությունները, որ եղել են վերջին տարիների ընթացքում, բոլորը սկսում են բացահայտվել։ Եվ ինչ է տեղի ունենում, որ մարդիկ ժողովուրդը սկսում է հասկանալ, որ իր մեջքի ետևում որոշումներ են կայացվում, պայմանավորվածություններ են ձեռքբերվում, որոնք ըստ էության չի բխում մեր ազգային և պետական շահերից։ Եվ այդ մարդիկ կարծես թե non-stop ունեն, նրանք չեն ուզում կանգ առնել, որովհետև քչերի շահը դարձել է ազգային և պետական, ոչ ասեմ ժողովրդական, ժողովրդի շահից ավելի կարևոր։ Իսկ այդ քչերի շահը մեր պետությանն այսօր կարծել ես կանգնեցել ես կործանային եզրին։ Տեսեք, Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ երկիր է, մենք ՀԱՊԿ անդամ երկիր ենք, ՕԴԿԲ-ի անդամ ենք հանդիսանում, եւ այսօր ունենալ ՆԱՏՕ-ի մեր թշնամու, այսպես ասած, թշնամի երկրի հետով հանդիսանում են ՆԱՏՕ-ի անդամ երկիր, պայմանավորվածություններ լինել նրան կուլիսային գաղտնի, թե բացահայտ, միևնույնն է, դա հարված է մեր արտաքին քաղաքականության նաեւ ներքին քաղաքական դաշտին։ Մենք ցեղասպանությունն ապրած ազգ ենք, մերժել հայոց ցեղասպանությունը եւ ասել, որ դա Հայաստանի պետական արտաքին քաղաքականության մաս չի կազմում, ես դա չեմ կարողանում հասկանալ։ Ինչպես միթե ցեղասպանված մեր հայրենակիցները, մեր ժողովուրդը, ովքեր 100-107 տարի ցեղասպանեց Օսմանյան կայսրությունը, մեր պապերը չեն, մենք մոռանում ենք մեր օրինակը։ Այսօր երկրի նախագահը մի մարդ, ով ներողություններ խնդրում Թուրքիայից, ինչի մասն է խոսքը։ Ես համոզված եմ, որ բոլոր այն քաղաքական ուժերը, ովքեր որ այսօր իրականացնում են ոչ հայկական, ապազգային եւ հակաժողովրդական քայլեր, նրանք պատասխան են տալու իրավական եւ քաղաքական գնահատական պետք է տրվի նրանց ոչ միայն խոսքերին, այլև արարքներին։ Հարաշուն 4-օրյա պատերազմի զոհերի ծնողներն ու հարազատները փորձում էին այդ իրավական ճանապարհով լուծել եւ պահանջում գլխավոր դատախազից Նիկոլ Փաշինյանին ներգրավել որպես մեղադրյալ, հա, տեղի ունեցածի հետ կապված։ Ինչ կասեք այս մասին, հատկապես որ դուք պատերազմի բողով եք անցել եւ իրավիճակին տիրապետում եք տեղում, հա, թե ինչ հետ է եղել, ովքեր էին մեղավոր։ Իդեպ ասեմ, Հրեն ջան, եթե չեմ հիշում, կային ծնողներ Սևազգեստ մայրեր, եթե չեմ հիշում, գիշեք, կար ժամանակ։ Դա իրանքեր են նախկինների ժամանակ, հիմա չկան։ Հիմա չկան։ Այն ժամանակ կար կային ծնողներ, ովքեր որ իրենց երեխաները նկարներով անդերց, ամեն օր կարծես կարողության շենքի դիմաց բողոքում են, որ մեր երեխաներին սպանել են, մենք պահանջում ենք, որպեսզի քրական գործեր հաղորդի, պահանջում են այս մարդիկ։ Հիմա մենք տեսնում ենք նույն իրավիճակը, Կարոս Ջոսեֆը պատերազմի ծնողներ, նրանց բոլորի պահանջներն արդարացի եւ դրա իրավունքը նրանք ունեն, վերջույթը նրանք զավակ են կործրել։ Եվ ինչպես նախկիններն էին չեզոքացնում, այսպես ասած, այն օգտագործելով համակարգը, որպիսի պլաստան կներեք բարի համար այդ պատասխանատվությունից, ներկայիններս նույնպես օգտագործում են, կիրառում են նույն համակարգը, նույն դատախազությունը, նույն գլխավոր դատախազը, որը ի դեպ ասեմ, նախկինի ժամանակ էլ նույն գլխավոր դատախազն է, չի փոխվել։ Կիրառում են նույն համակարգը, որպեսզի այս մարդկանց աչքերին կոպիտ ասած թողս փչեն։ Այս մարդիկ
Եթե նախկինների ժամանակ Սևազգեստ մայրերը չունեին ինչ որ 100%-անոց փաստեր, ներկայիս ծնողները 44-րդ պատերազմի ունեն ամբողջովին հիմք իրավական պատասխանատվություն պահանջելու Նիկոլ Փաշինյանից որպես երկրի ղեկավար, որովհետև պաստածին Նիկոլ Փաշինյանն ասաց, որ ես եմ մեղավորը Աստծո առաջ, եւ եթե դու Աստծո առաջ մեղավորդ, դու մեղավորդ ես ժողովրդի եւ աշխարհի առաջ։ Ասաց, որ կարող էր այս իրավիճակը լինել առանց զոհերի։ Կարող էր լինել առանց զոհերի, որը ըստեյության ես չեմ արել, եւ զոհերով այս իրավիճակը ունենք, այն ինչ որ ունենք։ Եվ ծնողները ունեն ամբողջովին այդ իրավունքը պահանջելու, որպեսզի գլխավոր դատախազը օգտագործի իր լիազորությունները քրեական գործ հարուցելու համար։ Դե հետո այդ քրեական գործը ի՞նչ ուղղությամբ կգնա, դա մեկ այլ հարց է։ Բայց որ դա պետք է իրավական գնահատական պետք է տրվի Նիկոլ Փաշինյանի ասածներին, եւ նաեւ ինչու Նիկոլ Փաշինյանի, նաեւ ԿՊԱ-ական մյուս պատգամավորների, նաեւ իշխանության թևի բոլոր անդամների ասածներին, դրանում ես կասկած չունեմ։ Դա պետք է արվի, եթե մենք այդ իրավական գնահատական այսօր չտանք 44-րդ պատերազմի ծնողներին, կստացվի, որ մենք 30 տարի զոհեր ենք ունեցել իզուր։ Սա պետք է լինի վերջնակետը։ Ոչ միայն գնահատական պետք է տրվի այս 44-րդ պատերազմի, այլ ընդհանուր ամբողջ եւ քառորդ պատերազմի։ Եվ մենք պետք է հասկանանք վերջիվերջո դավաճանները, որի մասին որ խոսում են ներկայիս իշխանությունները եւ խոսում են ընդդիմությունը, ովքեր են այդ մարդիկ։ Վերջիվերջո միգուցե նույն փողոց դուրս եկած մարդիկ, ովքեր որ շատեր եկան, չէ՞, որ միացել են ներկայիս։ Միգուցե դրանց մեջ կան դավաճաններ, միգուցե իշխանության թևում, ոչ միայն իշխանության, այլ իշխանության մեջ գտնվող կարևորագույն պաշտոնը զբաղեցնող մարդիկ, միգուցե նրանք պետական դավաճաններ են, ինչպես այսօր խոսվում է։ Խոսում է ինչ որ չգիտեմ արտաքին գործերի նախարարի Արադ Միրզյանի մասին եւ այլն։ Ժողովուրդը փորձում ուզում է հասկանալ, լավ, հարգելիներս, երբ որ դուք պետական մակարդակով ունենալով բոլոր ծակները խոսում եք դավաճանությունից, ովքեր են դավաճանները, ովքեր են ծախե այդ երեխաներին, ովքեր են դավաճանները, դավաճանել մարտական դաշտում այդ։ Ես ինքս եղել եմ 44-րդ պատերազմին եւ փաստացի հստակ կարող եմ ասել, որ մեզ մոտիկացան մի քանի օր չեր անցել երևի մոյն գտնվում էինք եղնիկներում, մոտիկացան, ասացի մորից երկիրը, հողերը ծախված է, ես ձեր տեղն եմ թողում գնամ։ Ես լուրջ եմ ասում, պաշտպանության բանակի գնդապետ։ Մարդը փաստացի ասա, թողեք գնացեք, ես հողերը ծախված է, տվել են ես հողերը, ինչի համար եք այստեղ կանգնել, ինչ եք գնացեք, հեռացեք այստեղից։ Այսօր 44-րդ պատերազմի ժամանակ զոհված մեր եղբայրների ծնողները իրավունք ունեն արդարություն պահանջելու, կարող չէ դա ու կլինի։ Նիկոլ Փաշինյանը, նախագահը եւ այլն։ Եվ այն որ դավաճաններ եղել են, դոկում կասկած չունեմ ես։ Ես միանշանակ դրանում կասկած չունեմ։ Դրա մասին քանի որ խոսում են նաեւ իշխանությունը, խոսում են դիմությունը, եւ բացի դա, ինչպես տեսնում ենք, օր առ օր ձերբակալում են նորանոր, նորանոր, այսպես ասած, մարդկանց սպաներ եւ այլն եւ այլն։ Հիմա տեսնենք, հենց որ սկսել են ներքին ոլորտի չերտից բանակի եւ այլ ովքեր մարդիկ ծախել են, բայց մի ամոթություն կլինի կարծել, որ այս իշխանության ժամանակ հնարավոր է Նիկոլ Փաշինյանին մեղադրյալ ներգրավել այս գործում։ Հետևաբար, եթե ոչ իրավական ճանապարհով, ոչ փողոցում 2018-ի տեխնոլոգիաներով, ինչպես պիտի ժողովուրդը հասնի արդարության, եթե իհարկե իրոք դանակը հասել է Օսկորին։ Այն որ իրավական գնահատական պետք է տրվի, դրա մի անշանակ, այն որ Նիկոլ Փաշինյանը, Նիկոլ Փաշինյանի հանդեպ մեղադրան կներկայացվի թեթև ապագայի հարցը, ներկայումս իմ կարծիքով ծնողների ցանկությունն է, որ իրավական գնահատական տրվի 44-րդ պատերազմի եւ որպես մեղադրյալ կամ այլ կարգավիճակով ներգրավի Նիկոլ Փաշինյանին։ Իսկ այն որ Նիկոլ Փաշինյանը մի օր կանգնելու եւ պատասխանատվություն կրելու այս ամենի համար, դա մի անշանակ է, որ Նիկոլ հավրս չի ընստելու վարչապետ։ Մի օր պետք է գնա, թե չէ։ Իսկ տեխնոլոգիաների կիրառման մասով ասեմ ձեզ, որ պետք է ժողովրդին խաբել։ Մի ամենամեծ տեխնոլոգիան դա ճշմարտությունն է։ Իսկապես, ամենահզոր տեխնոլոգիան դա ճշմարտությունն է։ Ես չեմ խոսում անվտանգության ինչ-որ ծրագրի մասին խոսել, բայց տալ ժողովրդին ներկայացնել իրավիճակ եւ ներկայացնել խնդիրները, որոնք այսօր կան եւ կեղեքում են, ասես մեր հանրության սիրտը, մեր ամբողջ հասարակությունը լցված է ատույցով եւ չարությամբ, ներկայացնել, թե որոնք են պատճառները եւ տալ դրանց լուծումներ, հնարավոր լուծումներ առաջարկել ժողովրդին, դա իմ կարծիքով ամենալուրջ, ամենալուրջ եւ ամենաիրական ճանապարհն է, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում տեղի ունենա իշխանապողություն։
Ընդդիմությունը նախորդին պետք է հրաժարական տալ եւ մանդատները վայելել, որը իմ կարծիքով ամենաճշգրիտ ճանապարհը կլիներ։ Դրանով մենք ունենենք քաղաքական ճգնաժամ։ Քաղաքական ճգնաժամը պատրաստ էր արդեն։ Որից հետո նոր այ փողոցներում գործունեություն քաղաքականացան իրականացնել ճիշտ էր, բայց պետք է իրականացվեր ստանդարտից դուրս։ Պետք է դա արվեր ոչ թե փորձելով շահել ժողովրդի սիրտը, այլ ներկայացնելով ծրագրեր, որոնք համահունչ կլինեն ժողովրդի մտածելակերպին։ Մենք ոչ թե պետք է ցույց տանք, որ մենք շատ լավն ենք, որովհետև հրապարակում կանգնած ենք, դուք հիմար եք, ժեղ եք եւ այլն։ Ոչ, ժողովուրդը ժեղ չի, հրան ջան։ Եվ որ դու ժողովրդին ժեղ ես համարում, այդ նույն ժողովուրդը քո կողքին չի կանգնելու։ Ինչի՞ պիտի կանգնի։ Եթե դու գալիս ես 15000 դոլարով կոստյումով, ասենք ասեմ, հիմա ցույց անելու, ոպես համոզվածում ժողովուրդը չի գա քո կողքին, որովհետև նամանավանդ երբ որ դու իրան վերևից ես նայում, երբեք չի լինելու։ Նույնը իրականացրած իշխանությունը, բայց իշխանությունը իրականացրած ներքևի շերտից եւ կամաց բարձրացավ վերև, կարողանալով մեջ ներգրավվել հենց ժողովրդին, խոսելով ժողովրդի սրտից, բայց իտոգում խափելով ժողովրդին, օգտագործելով ժողովրդի սիրտը, որպեսզի գա իշխանության։ Հիմա ժողովուրդը չի հավատում, խափված ժողովուրդը նույն տեխնոլոգիաներով նույն քայլը երբեք երրորդ անգամ չի իրականացնի, չի լինելու դա։ Իսկ մենք այսօր պետք է ունենանք առողջ քաղաքական գաղափարախոսությունով շարժվող մի շարժում, որը կկարողանա ոչ թե ինչ-որ մեկի սրտով գնա, այլ իսկապես ներկայացնի սառնասրտորեն։ Պարոն Վարդանյան, ազնիվ ողներով մարդիկ բազմաթիվ շարժումներ են այսօր արդեն իսկ ձևավորել, հա, ամեն մեկը մի կուսակցություն է բացում, մի շարժում է ձևավորվում, բայց այդ համախմբումը տեղի չի ունենում, եւ իրականում ամեն մեկի հետևում նայում ես, որ փոքրաթիվ ուժեր են կանգնած, հա, մարդկային ռեսուրսների առումով նկատի ունենալով։ Ցավոք ճիշտ եք։ Հետևաբար հույս կա փորձելու ինչ որ այլ տարբերակ այս երկու սցենարներից դուրս։ Երբ որ մենք սկսեցինք գնահատել եւ ընդդեմ իշխանությունների, նաեւ ինչու ոչ, երբ որ հարաբերակ ենք դուրս գալի, փորձում ենք ամեն դեպքում միանալ որևէ շարժման, երբ որ մենք բողոքում ենք ընդդեմ նիստրակրված պայմանագրի դեմ, հարցակումը մեր նկատմամբ շատ եղավ, որ չնայած կարող չէր ժողովրդը պատերազմի մասնակցել, որ գնացենք դիրքեր տեղական տեղին։ Մենք գնացինք դիրքեր։ Մենք մեր կուսակցության անդամներով ջոկատ հավաքեցինք, մեր կազմակերպության անդամներով որոշեցինք, որ քաղաքական դաշտը թողնում ենք անդիմությանը եւ իշխանությանը։ Մենք գնում ենք դիրքեր։ Մենք գնացինք դիրքեր, բարձրացանք Երևանի այդ համատեղ զորավարությունների եւ ի՞նչ տեղ ունեցավ։ Հիանալի էր ամեն ինչ գնում։ Երբ որ մենք սկսեցինք իսկապես կիրառական քայլեր իրականացնել, որպեսզի կարողանանք ամրապնդենք նույն այն դիրքերը, որի մասին խոսում եմ, որտեղ պետք է հողեր հանձնվի, մեզ իջացեցին ներքև։ Իդեպ ասեմ, Սուրեն Պապիկյանի ամիջական հրամանով։ Սուրեն Պապիկյանի ամիջական հրամանով մեզ իջացեցին ներքև։ Հիմա ես հարց եմ տալի. Ո՞նց կարողանում ենք այստեղ բողոքել, ո՞նց կարողանում ենք քննադատել, ո՞նց կարողում ենք գնալ դիրքեր պահել։ Որոնք են մեր քայլերը։ Ես ինքս ինձ համարում եմ ժողովուրդ, մի մասնիկ։ Անեք վերցնենք այդ քաղաքային գավառ չէ։ Ես ժողովուրդն եմ։ Խնդրում եմ ինձ տվեք լուծումներ։ Ո՞նք են այդ լուծումները, չկան լուծումներ։ Անվտանգության բանակի ոլորտում, առողջապահության ոլորտում, կրթության ոլորտում, սոցիալ-տնտեսական իրավիճակ չկա ոչ մի լուծում, որը հիմա օրինակ ամբիոնից հրապարակում, հա, ասում են դրա ժամանակը չէ ծրագրեր ներկայացնելու, հիմա նախ պետք է հասնենք նրան, որ ունենանք առանց Նիկոլ Հայաստան։ Գիտեք ինչը կտապալի այս ընդդիմությանը։ Այս ընդդիմությանն եմ խոսում, գոռոզությունը։ Եվ դա է լինելու այն պատճառներից ամենակարևորը եւ ամենակարևորը, որ տապալելու այս ընդդիմության այս ակցիան, այս հարավակը տապալելու։ Չեք հավատում փաստորեն, որ Լաուն զարթնել է։ Տեսեք, Լաուն միշտ էր, ես այնուհետ եմ սենց մի քանի առաջ մի հայտարարություն գրեցի, շնորհակալություն, որ մեզ զարթնեցեցիք, ցույց տալով, որ մեր ընտրությունը ըստ էության նախկիներու ներկաների միջև է։ Տեսեք, գոռոզությունը ցույց տալ, որ մենք ենք այն ուժը, որ պետք է Նիկոլ Փաշինյանին հերացնի։ Այն ուժ չկա այստեղ։ Իդեպ Արթուր Վանեցյանը եղել են եւ նախկինների ժամանակ պաշտոնյա, եւ ներկաների ժամանակ պաշտոնյա։ Հիմա նույնիսկ նախկինների, այսպես ասած, շարքերում են կանգնած։ Գոռոզությունը ներկայիս էլիտար քաղաքական ուժերի նրանում, որ իրենք են միակ, այսպես ասած, բևեռը, որը կարողանա իրականացնել իշխանապողություն, այդ գոռոզությունը տապալելու է այս ընդդիմության ամբողջ ակցիան։
որովհետև հաշվի առնել, եթե դուք իսկապես ժողովրդին ուզում եք հաշվի առնել, ապա ես կարծում եմ, որ 26% արտախորհրդանական քաղաքական ուժերի հետ նստել նույն սեղանի շուրջ շատ կարևոր կլիներ, եւ դա կապացուցել, որ իսկապես սա համաժողովրդական քայլ է, այլ ոչ թե էլիտար քաղաքական ուժերի համախմբված շարժում։ Պարոն Վարդանյան, այդ 26 քաղաքական ուժերի առնվազն մի մասը Նիկոլ Փաշինյանի հետ ամեն երեկո հանդիպում են ինչ-որ կլոր սեղանների շուրջ։ Այո։ 26-ից անեք 16։ Դա կմնաց կես 20 քաղաքական ուժ։ Իսկ 20 քաղաքական ուժը, այսպես ասած, եթե նույնիսկ ունի 10%, դա բավականին 1000 ուժ է, որը որ չի կիրառվում։ Զուտ նրա համար, որովհետև ես մտածում եմ, որ վախ կա եւ իշխանության մեջ, եւ ընդդիմության մեջ կա վախ, որ նույն այդ քաղաքական ուժերը, ովքեր որ այսօր փոքր են եւ իսկապես իրենց համեմատ իսկապես ֆիրեվ, ամեն ինչ ու կարելի ասել ավելի աննշան են, նրանք մտածում են, որ այդ քաղաքական ուժերը կարող են հեղինակություն ձեռք բերել այս շարժումով։ Դրա համար ճիշտ է ասում են, ժողովուրդ, եկեք միացեք, որ սա բոլորի շարժումն է, բայց բոլորի շարժումը շարժում լինելով հանդերձ, այնտեղ գտնվում միայն ովքեր։ Ժողովրդի համար ես այդպես եմ մտածում, քաղաքական դաշտում այլևս տեղ չկա, որտեղ մոնոպոլիզացված քաղաքական դաշտում, որտեղ և քաղաքական, և ֆինանսական, և մեդիա ռեսուրսներով հարուստ քաղաքական ուժերը փորձում են ստեղծել, այսպես ասած, քաղաքական էլիտայի ժառանգության փոխանցող քաղաքական դաշտ, որը որ շատ իսկապես շատ վտանգավոր է, շատ վտանգավոր է, որովհետև վախթ է ուժ, վախթ է ուժ։ Մեր այդ երկրում իշխանություն փոխվելու է, և այս երկրում իշխանության փոփոխության հետ ես համոզված եմ, որ մի օր գալու է պահ, որտեղ տրվելու է իրավական և քաղաքական գնահատական, և հույս ունեմ, և մեծ հավատ ունեմ, որ այդ քաղաքական դաշտում մենք կլինենք քաղաքագիրտ, և չի լինի այն սցենարը, որի համար այսօր պատրաստում են և իշխանությունը, և ընդդիմությունը, դա քաղաքացիական պատերազմն է։ Եվ ես մեծ հավատ ունեմ, որ ոչ մի կողմ չի գնա այդ քայլին, որովհետև գնալով այդ քայլին նրանք կարող են ստեղծել միամիսի վիճակ, որտեղ մենք կկորցնենք պետականությունը։ Տեսեք, մայիսի 1-ին բոլորը սկսեցին, այսպես ասած, լուրեր տարածել, որ այն վերաճելու է մարտի 1-ի։ Դա տեղի չունեցավ։ Հիմա օրինակ նույնիսկ քննարկում են, որ կարող է Ղազախստանի սցենարը կրկնվել, երբ Նիկոլ Փաշինյանը դիմի Հապկին, ասելով եկեք մեր ընդդիմության հարցերը լուծեք, այսպես ասած, կարծում եք իրոք դեռ կան այդ վտանգավոր սցենարները, թե էլի ամեն ինչ թավշյա և խաղաղ կարող է անցնել։ Ոչ, ես վստահ եմ, որ այդ սցենարները կան, և այդ սցենարների մասին քննարկումներ ունենում են և ընդդիմությունը, և իշխանությունը։ Այն, որ Նիկոլ Փաշինյանը առանց վարանելու քայլ արեց, որպեսզի օգնի Ղազախստանին, դրանով հանդերձ մեզ ձևավորում է հիմնավոր կասկած, որ դա արվեց զուտ նրա համար, որպեսզի այս տեսակի սցենարներում ինքը կարողանա նույն ձևաչափով դիմել Հապկին, որպեսզի Հապկը աջակցություն ցույց տա Նիկոլ Փաշինյանին ներկայիս իշխանությունների, բայց այստեղ մի բայց կա. Եթե Նիկոլ Փաշինյանը դիմի Հապկին, ապա ամբողջ կոնտրոլը, այսպես ասեմ, ներքին քաղաքական դաշտի անցնում է Հապկի ձեռքը մի որոշ ժամանակ, և այդ ժամանակ արդեն որոշիչ դեր է ունենալու Ռուսաստան Հայաստանում ներքին քաղաքական դաշտում, և դա ինձ ես գտնում եմ, որ դա շատ վտանգավոր է, որովհետև արևմտյան ուժերը նույնպես դադար չեն տալի, սորոսական ուժերը, և ինչպես կարծիքով դուք հետևում եք, նրանք նույնպես բավականին լայն ֆինանսավորում ունեն մեծ, և մեծ քայլեր իրականացնում հակառուսական, այնպես ասած, տրամադրությունն ավելի նելելու համար, և ստեղծել Բախում իմ կարծիքով այդքան շահագրգռված չեն ռուսական ուղղվածությունը կողմնորոշում ունեցող քաղաքական ուժերը, ինչքան որ սորոսականները և արևմտամետ ուժերը, նրանք ավելի շատ շահագրգռված են այդ քաղաքացիական բախմանը, ավելի, որովհետև իրենց ավելի ձեռն է տուրը։ Ում ձեռքով, Սասնա ծռերի։ Ինչու ոչ, ինչու ոչ, ֆինանսավորում ունեն, բավականին լայնածավալ ֆինանսավորում ունեն, և հակառուսական, այսպես ասած, այդ հապարախոսությունին ես մոտ բավականին լայն է և հզոր տարածված, փառկացու նրանք այդքան, այսպես ասած, հեղինակությունը մի գուցե չասեմ, բայց
այդքան աջակցություն չունեն ժողովրդի կողմից եւ քանի գնում այդ ժողովրդի իրաց աջակցությունը մարում է բայց ֆինանսական կողմից այո ունեն եւ նրանք եւ առայն որ նրանք վայելում են իշխանությունների համակրանքը դրանում կարծիքով ոչ մեկ հասկաց չունի չկա մեկը որպեսզի դրանում հասկաց ունենա եւ առայն որ ժամանակին սասնացրել նաեւ աջակցին Նիկոլ Փաշինյանին բայց այսօր իրենք էլ են պահանջում Նիկոլ Փաշինյանին միան նշան Դավիթ Սանասարյանը մի քանի օր առաջ եթե չեմ սխալվում հայտարարություն այդ որ պետք է կանգնեցնել Նիկոլին այո իսկ երկու օր առաջ երկու չէ 3 չառաջ օր այլ չեմ սխալվում հայտարարություն արել որ Նիկոլ Փաշինյանին խնդրում եմ արի իրար հետ կանգնեցնենք այս ամեն ինչը այդ մարդիկ երկու օր մեկ փոխում են իրենց կարծիքը իրենց գաղափարախոսությունը իրենց այսպես ուղղվածությունը նույն Դավիթ Սանասարյանը որ ասաց որ Նիկոլ Փաշինյանին պետք է կանգնեցնի նույն այդ հայտարարությունից հետո որ հանդիպում տեղ ունեցա վարտախորհրդանական ժողովի որ շարքեր վեր նաև ինքը միանշանակ միանշանակ Պարոն Վարդանյան, բայց ամեն դեպքում Ալեն Սիմոնյանը այսօր ասում է, որ ներքաղաքական լարում չի տեսնում եւ ճգնաժամ չկա։ Դուք համակարծիք եք այս մտքի հետ, թե ամեն դեպքում իշխանական նավը, այսպես ասած, կամաց-կամաց խորտակվում է։ Իշխանական նավը խորտակվել, կիսով չի խորտակվել վերջացել արդեն։ Իսկ դրանք շատ լավ իրեն դիտարկում են։ Իրենք ինչ են ուզում անել։ Իրանք փորձում են իրենց նավից տեղափոխվել այլ նավ։ Որպեսզի ավելի երկարատև իշխանություն ունենան, երկարաձգեն իրենց մանդատներ, այսպես ասած, ժամանակահատվածը։ Խնդիրը նրանում է, որ իշխանությունները իսկապես չեն տիրապետում իրավիճակին։ Որտեվ համաշխարհային քաղաքականային սցենարները, որ այսօր տեղի ունենում աշխարհում մեկ, դրա հետ, այսպես ասեմ, համահունչ ծրագրեր ստեղծելը անհնար է։ Անկախապեսելի կարգավիճակում ենք մենք այսօր գտնվում։ Եվ քանի որ մենք չունենք հստակ կանխատեսելի արտաքին քաղաքականություն եւ չունենք ամբողջապես ներքին քաղաքական դաշտ, որտեղ կհասկանանք, որ պատերազմական իրավիճակում ինչպես պետք է գործենք ռազմական ռուսյան ժամանակ եւ այլն, մեր հերթական քաղաքական քայլերը որոնք պետք է լինեն, ճիշտ ենք, ընդդիմություն ունենք, բայց կան գծեր, որոնք չպետք է անցնել։ Մենք դա չունենք։ Բոլոր գծերը հատվում են։ Եվ ընդդիմության եւ իշխանության կողմից։ Հենց խնդիրը նրանում է, որ Ալեն Սիմոնյանը այդ իր հայտարարությամբ հաստատեցի ապացուցեց, որ իրենք իսկապես չեն տիրապետում իրավիճակին։ Փողոցում պայքարողներն էլ ասում են, մենք գեոպոլիտիկ դերեր չունենք, իսկ աշխարհը որևէ կերպ չի արձագանքում, հա, այս օրերին տեղի ունեցող իրադարձությունների վերաբերյալ։ Ի վերջո, ինչպես պիտի անենք, որ մեզ այդ հաշվի նստեն եւ կարողանանք, այսպես ասած, հասկանալ թե ով է մեր ռազմավարական դաշնակիցը ի վերջո Հայաստանը ինչ ուղղությամբ է գնալու, ինչ վեկտորներ է ընտրելու արտաքին քաղաքական, որն է ի վերջո այն լավագույն ճանապարհը, որ Հայաստանին իսկապես ապագա է բերելու։ Իդեպ սկսեմ նրանից, որ աշխարհը ուշադրություն չի դարձնում նրան համար, որովհետև աշխարհը զբաղված Ուկրաինայով։ Բավականին, այսպես ասած, խառը իրավիճակում են գտնվում եւ մեր դաշնակիցը Ռուսաստանն այնպես շատ գլուխը խառն է, այսպես ասեմ։ Դրա հետ մեկտեղ ներկայիս ներքին մեր ներքին քաղաքական դաշտը այդքան էլ հաճո չեն, այսպես ասեմ, աշխարհում խաղացող գերպետությունների համար, որովհետև զբաղված լինելով հանդերձ մենք ամեն րոպե ինչ-որ երեխայի նման քաշում ենք փեշից, ասում ենք մենք էլ ենք այստեղ, որ մենք ասում են, հա, էլի մի վարքի սպասեք, մենք տեսնենք այստեղ ինչ անում, որ հասկանանք մենք ինչ ենք անում։ Որ սպանեցիք էլի, դե հա, քայլ արա մերժի նրան, հա, որոշեք դուք ինքներդ ձեր մեջ որոշեք, ինչ եք ուզում մեզնից։ Աշխարհի առաջ մենք դարձել ենք այնպիսի մի պետություն, որտեղ մենք այսպես կարող ենք փոխվել։ Մենք ուղիղ սեղանին նստող եւ խոսացողից վերածվել ենք սենյակից դուրս բռնած ինչ-որ չի դեմ բանզի ու չեն թողնում զուտ մոտիկանա, այսինքն նույն այդ սեղանին, եւ դրսից մենք լսում ենք, թե ինչ են խոսում, դեմ գոռում ենք, ասում ենք, դա սա ասացին, սա խոսացին, աշխատել է մեզնից ասվել, մեզնից հոգնել, արեք ճիշտ նայենք ամեն ինչի աչքերին, մենք ճիշտ նայենք, աշխատել է հոգնել մեզանից, աշխատել է հոգնել, որովհետեւ մենք այսօր չենք կարող կողնորոշվենք որպես երկիր, որպես պետություն, որպես ժողովուրդ, թե մենք ինչ ենք ուզում։ Մենք ինչ ենք ուզում։ Մենք տարեստարի փոփոխություն ենք ապրում։ Իշխանության եկան արևմտամետ ուժերը։ Սորոսականներ եւ այլն եւ այլն եւ այլն։ Հիմա այդ նույն սորոսական ուժերը փորձում են ուղղությունը փոխել, դարձնել ռուսամետ։ Բայց դրա հետ մեկտեղ խաղում են Եվրոպայի հետ։ Դրա հետ մեկտեղ խաղալով Ամերիկայի հետ։
Ամերիկայի մեծ նահանգների դեսպանատուն հայտարարություն անում իոկուտ իշխանություններին։ Բայց մեր իշխանությունները վստահեցնում են, որ գիտեք ոնց հարգելի դաշնակից, մենք դեստեղ ենք, մենք ձեր կողքին ենք։ Մի հավատացեք դուք նրան։ Բայց չէ՞ որ վերջիվերջո մենք չենք խոսում ինչ որ փնթի քաղաքական ուժերի մասին, ովքեր որ փորձում են, խոսում ենք աշխարհի գերդերությունների հետ, ջուրջ։ Մենք կարեք պետ հասկանանք, որ այդ պետությունները այսօր աշխարհում որոշիչ դեր են կատարում եւ այսօր կա բախում այդ գերդերությունների միջև աշխարհի քաղաքական դաշտում։ Եվ մենք այսօր փորձենք, այսպես ասած կոպիտ ասած, փորձել խաբել ինչ որ մեկին, դա մեր մոտ չի ստացվելու։ Մենք չենք կարողանալու խաբենք աշխարհին։ Մենք ինչ ենք ուզում։ Մենք ուզում ենք ցույց տանք, որ մենք շատ խելացի ենք եւ մենք կարող ենք աշխարհին մատի վրա վրցնել, իսկապես։ Լուրջ։ Ինչպե՞ս։ Նույն բանը տեղի ունեցավ Սարգսյան իշխանության ժամանակ։ Նույն բանը տեղի ունում ներկայումս։ Եվ մենք այդ խնդիրներով հանդերձ, մենք ինքներս փոխանակ խնդիրներ լուծենք, որ փոխանակ ստեղծենք մի այնպիսի դաշտ, որտեղ մենք կդառնանք լավ պարտներ, լավ գործընկեր, լավ բարեկամ, լավ դաշնակից։ Տնտեսապես հզոր պետություն, մենք ինչ ենք անում, մենք խնդիրը թողնում ենք, նոր խնդիրներ ենք ստեղծում։ Տեսնում ենք, սա էլ է խնդիր, սա քաշմեկյանոց ենք, ժողովուրդ ջան, այս խնդիրներ ենք քաշում ենք։ Հլանեք մենք ուրիշ բան ստեղծենք, ստեղծում ենք մեկ այլ խնդիր, մեկ այլ խնդիր եւ խնդիրներով հանդերձ լցված այդ պարկով հանդերձ, այսօր կանգնած ենք մենք աշխարհի առաջ եւ ինչ ենք ասում, ասում ենք, լուծեք մեր խնդիրները։ Ոչ մեկ ավելի հայ չի լինելու մեզանից։ Ոչ ամերիկացին, ոչ ռուսը, ոչ եվրոպացին։ Մեզանից ավելի հայ իրան չեն կարող լինել։ Իրան չեն կարող մեր սահմանները պաշտպանել։ Չնայած որ դա մենք պահանջում ենք, մենք ասում ենք, «Խի ռուսը չի գալի կռվի, խի ամերիկան մեր համար սա չարեց, խի ֆրանսիան սա չարեց մեր համար»։ Բայց ինչի՞ պետք է անի։ Եթե մենք ինքներս մեր համար չենք անում, ինչի՞ պետք է ուրիշն անի մեր համար դա։ Ինչի՞ համար։ Ինչ ենք մենք տվել աշխարհին։ Վերջին մի քանի տարվա ընթացքում ինչ ենք տվել մենք։ Ինչ ենք անում։ Հրաժարվում ենք Արցախից։ Եվ հետո պահանջում ենք, որ աշխարհը ճանաչի Արցախը։ Մենք ինքներս ասում ենք, ցեղասպանությունը դա Սփյուռքի գործոնն է, մենք պետությունը դրա հետ կառավարությունը կապ չունի։ Ինչ են շնորհ կառավարությունը կապ չունի։ Հայաստանի Հանրապետությունում ապրում են այսօր 60-ից 70% նույն ցեղասպանությունից մազապուր ցեղած մեր նախնիների, այսպես ասած, սերունդները։ Ինչ են շնորհակում են կապ չունենք։ Միգուցե ներկայիս իշխանությունները կապ չունեն։ Կամ այն մարդիկ, ովքեր որ հաջողվում են, բայց մենք կապ ունենք։ Հետո ես մշեցի եմ։ Ես կապ ունեմ։ Ինչպես ես մերժեմ 180 հոգանոց գերդաստանի կոտորածը իմ պապերի։ Ինչպես։ Մոռանամ դա։ Ասում են, որ ակնան մեր համար հայրենիք չի։ Արցախը դա պետք է որոշի միջազգային հանրությունը։ Արցախի հարցը որոշված է արդեն։ Արցախի հարց գոյություն չունի։ Արցախի հարցը մենք որոշեցինք 90-ական թվականների, երբ որ կյանքի, ուժի եւ իրավունքի իրավունքով իրավական դաշտում մենք հանրակրկիտ իրականացրեցինք եւ Արցախը որոշեց, որ ինքը չի լինելու Ադրբեջանի կազմում։ Ադրբեջանը գնաց պատերազմական գործողությունների, պարտվեց խայտառակ ձևով։ Եվ մենք ինչ արեցինք այդ 30 տարվա ընթացքում։ Մենք չհաստատեցինք Արցախի կարգավիճակը։ Մենք պահանջում ենք, որ Ռուսաստանը, Ֆրանսիան, տեսեք, ասում են շատ ժամանակ, Ֆրանսիան ճանաչելու Արցախի անկախությունը, ինչի՞ պետք է ճանաչի։ Գիտե Հայաստանը չի ճանաչում։ Մենք ունենք հիանալի հնարավորություն ճանաչելու Արցախի անկախությունը։ Եվ քննարկելու, եթե իհարկե արտաքին քաղաքական դաշտում այդ հնարավորությունը կա, նաև միասնությունը Հայաստանի հետ։ Բայց պարոն Վարդանյան, մենք ունենք 30 տարի Շուշի ազատագրված, ճիշտ եք, ունենք, այսպես ասած, զարգացող Արցախ, իսկ 4 տարվա ընթացքում մենք կորցրեցինք ոչ միայն տարածքներ, այլև երավելուրը մի քանի անգամ մեծացրեցինք, հա։ Հիմա ինչ պիտի լինի Արցախի, այսպես ասած, կարգավիճակը։ Ես հիշում եմ մեր հարցազրույցը պատերազմից առաջ, երբ դուք զգուշացնում էիք այն ամենի մասին, ինչ տեղի ունեցավ, հա, ընդամենը ամիսներ անց, երբ սկսեց պատերազմը իր հետևանքներով, հա, խայտառակ։ Ինչ է լինելու հիմա։ Հստակ ես ինքս ծնող եմ կորցրել եւ իմ հայրս հուղարկավորված է երաբլուրում, եւ ամեն անգամ, երբ որ գնում եմ, երաբլուրը կարծես բաժանված լինի երկու մասի։ Ազատագրած հաղթանակած, այսպես ասած, մի սերունդին 90-ականների, քարոզա պատերազմից նաև մի 15-ից ավել տղաներ կային, եւ 44-ը պատերազմ զոհված մեր երիտասարդները, ովքեր ատամներով պաշտպանեցին այդ ազատագրածը։ Եվ սրտից հավով եմ նայում այդ ամենին, հասկանալով, որ այն ինչ տեղի ունեցավ, այն ինչ տեղ ունեցավ Արցախում, դա դավաճանություն էր։ Իսկապես դավաճանություն էր, հրան ջան։ Ես խոսքեր չունեմ, որպեսզի կարողանամ արտահայտվեմ այն ամենի մասին, ինչ որ զգաց մեր ժողովրդի կաշվի վրա։ Իս
իսկապես խոսքեր չունեմ, որոնք են լուծումները Արցախի, այն որ մենք պետք է արժանապատիվ խաղաղություն ձեռք բերենք, հաղթանակ ձեռք բերենք, անելության դեպքում իհարկե նաև օգտագործելով մեր բոլոր լծակները, իհարկե ինչու ոչ, նաև հաշվի առնելով, որ Ադրբեջանը յուրաքանչյուր պահ կարող է պատրաստ սկսվել և մենք պետք է այդ պատրաստին լինենք, որպեսզի ճշգրիտ հակահարված տանք։ Իշխանությունը միանգամից հակադարձի թե ռևանշ եք ուզում, նորից պատերազմեք ասում։ Իմ համար մեկ իշխանությունը ինչ կանի, ես ունեմ ծնող, ես ունեմ տասնյակ հազարավոր եղբայրներ, ես ունեմ հարազատներ, ովքեր որ զոհվել են, ես թքած ունեմ իշխանություններ, ինչ կասեն։ Ես ունեմ թշնամի, իմ թշնամին թուրքն է, ես ունեմ թշնամի, ում անունն է Ալիև, ով փորձում է նվաստացնել իմ ազգին, իմ համար մեկ իշխանությունը ինչ կասի, ես թքած ունեմ իշխանության ասածների վրա։ Ես ունեմ հայրենիք, ես ունեմ ժողովուրդ, ես ինչի պիտի իշխանության ասածներով շարժվեմ։ Իշխանությունը չի որոշում, թե ես ինչպես պետք է ապրեմ։ Իշխանությունը չի կարող ինձ զրկել արժանապատվությունից, արժանապատվորեն ապրելուց և եթե անհրաժեշտ լինի արժանապատիվ ձևով մեռնելուց։ Իշխանությունը չի որոշելու, նրանք չեն որոշելու, այլևս, եթե պատերազմ եղավ, մենք ենք որոշելու, այո, մենք ենք որոշելու, ժողովուրդը, չէ՞ որ պարտվողը ժողովուրդն է։ Եթե նույն իշխանությունն ասում է, դուք եք մեղավոր, մեզ ընտրել եք, մենք այլևս չենք ընտրելու, մենք կռվելու ենք, մենք պայքարելու ենք, այո, այն որ Շուշին հայկականը, դրանում կասկած թե ոչ մեկ չունա, որովհետև Շուշին ազատագրողներից մեկը եղել է իմ հայրը, և ես Շուշին երբեք չեմ կարող ասել, որ նա պետք է պատկանի Ադրբեջանի, որովհետև այդպես չի լինելու։ Եվ եթե մենք իսկապես պետք է պայքարենք, օգտագործելով իրավական մեր բոլոր լծակները, որպեսզի կարողանանք վերադարձնենք Շուշին, ապացուցենք և ստեղծենք մի այնպիսի կարգավիճակ Արցախի համար, որտեղ Արցախցին պետք է ապրի անվտանգ, իր հողի վրա, որտեղ Արցախը պետք է լինի հայկական, դա պետք է անենք մենք, ամեն գնով։ Եթե Ռուսաստանը որպես գերհզոր պետություն, խաղացող երկիր, ունենալով ավելի քան, ավելի լայն լծակներ, այսօր Ուկրաինայում պատերազմ է վարում, որպեսի կարողանա ապահովի իր սահմանները մի քանի հազար կիլոմետր, որպեսի ՆԱՏՕ-ն չկարողանա տեղակայի իր բազաները, մենք այսօր Ադրբեջանը եկել մտել է Սյունիք, 41 կիլոմետր քառակուսի կիլոմետր ներխուժել է Հայաստանի պետական սուվերեն տարածք։ Ինչ ենք անում մենք, խոսում ենք խաղաղությունից, ում հետ, Ադրբեջանի, միլիոն ու կես ցեղասպանած Թուրքիայի, մենք ասում ենք սահմանները բացենք, մեր տնտեսությունը կլավանա, իրոք, ինչով։ Խաղաղության դարաշրջան ենք։ Չի կարող խաղաղություն լինել մի պետության, երկու պետության հետ, ովքեր մեկը 107 տարի առաջ քեզ յաթաղանի քաշեց, իսկ մյուսը 2 տարի առաջ բռնազավթել է ուժով, մորթելով, սպանելով, խոշտանգելով քո զինվորներին, քո խաղ բնակչությանը, հիմա խոսում է խաղաղություն, դու չես կարող իրենց այդ խաղաղությունից խոսես, իրենք խաղաղություն չեն ուզում։ Այդ պետությունները, մեկը արեստացին Լենինյան պետությունը, մյուսն էլ էլի չասեմ, ՆԱՏՕ-յական այդպես ասած, էլի արեստացին պետություն, երկուսն էլ հիմնված են այն հիմքում, որ Հայաստան պետություն պետք է գոյություն չունենա։ Դա կլինի սրի միջոցով, դա կլինի հրի միջոցով, դա կլինի այսպես ասած խաղաղության պայմանագրի միջոցով, որտեղ մենք դեմոգրաֆիապես մենք ավելի քիչ ենք, մենք դեմոգրաֆիան չենք, մենք բնակչությունը 2 միլիոն չեմ սխալվում, 2 միլիոն։ Ալիևը օրեր առաջ ասաց, որ դուք չփորձեք հանկարծ 5 միլիոն դառնալ։ Ապրեք։ Հիմա տեսեք ինչը տեղի ունենում, նույնց մեզ 107 տարի առաջ ցեղասպանած պետությունները որոշում են, թե մենք ինչքան հայ պետք է ապրի Հայաստանում, ես այդպիսի կյանք չեմ ուզում։ Դուք իսկապես կամի հայ արժանապատիվ, որ կը մի հայ ծնող, ով կկարողանա հանդուրժի Ալիևի այդ ասացները, ես շատ մեծ կասկածում եմ, շատ մեծ կասկածում եմ, որ կա այդպիսի հայ տղամարդ, կլինի դասփյուրքում թե Հայաստանի Հանրապետություն, որ կարող է հանդուրժել դա, ես չեմ կարող դա հանդուրժեմ, ես այդպիսի խաղաղություն չեմ ուզում և չեմ ապրելու այդպիսի խաղաղդարաշրջան։ Ես ինչ եմ ասելու վաղը չեմ ուզում իմ երեխաներին, ինչ եմ ասելու, երբ գնամ իմ հոչի ունին, ասեմ, սա ես, սա Մուհամեդը, սա էլ Ալիևը, ես դա չեմ կարող անել, դու կարող եք, ես չեմ կարող։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես շնորհակալ եմ։